Հիմա գիտեք դժգոհություն, բան, արդյոք այդ հանդիպումները մեր կուսակցությունը եւ մեր քաղաքական թիմը ընդհանրապես անհատների ազատ մարդկանց քաղաքական թիմը։ Եվ այդ քննարկումների ընթացքում դրվագներ են լինում, ես եմ դժգոհություն արտահայտում ինչ-որ բանի, դրվագներ են լինում, իրենք են դժգոհություն արտահայտում ինչ-որ բանի, դրվագներ են լինում, կառավարության ներկայացուցիչներն են բանը ինչ-որ խնդիր տեսնում ազգային ժողովի աշխատանքում, լինում են դրվագներ, երբ որ ազգային ժողովի խմբակցության ներկայացուցիչներն են խնդիրն են տեսնում կառավարության աշխատանքում, ինչ դա պրոբլեմ է, բա ինչ մենք սովոր ենք դրան, երբ որ բանա, այսինքն ոչ մի քննարկում չկա, ոչ մի բողոք չկա, բոլորը գոհ են, երջանիկ են, այդ դրա մենք սովոր է, չկա տենց բան։ Ինչ վերաբերում է դժգոհությունների, ես ասել եմ, հլը մի հատ եկեք, մի հատ առանձին արձանագրում, որ ձեզ այդ հանդիպումներում բազմիցս ասել եմ, ես մի հատ շատ վատ, ես ընդունում եմ ընդ որում, որ դա շատ վատ սովորություն է, ես ինքս իմ աշխատանքից երբեք կյանքում գոհ չեմ եղել եւ երբեք կյանքում գոհ չեմ լինելու։ Եվ հետեւաբար համապատասխանաբար քչանում է հավանականությունը, որ ես ուրիշի աշխատանքից շատ գոհ կլինեմ։ Ես ուրիշի աշխատանքից ավելի շատ գոհ կլինեմ, քան իմ աշխատանքից։ Եվ հետեւաբար կարծում եմ, որ ինքնակննադատությունն է ավելի ճիշտ գործիքը, քան քննադատություն։ Իսկ ընդհանուր առմամբ ես հիմա ասեմ, թե վերջին խմբակցության հետ հանդիպումներում ինչ եմ ասել Հայաստանի ազգային ժողովի եւ մասնավորապես իմ քայլը խմբակցության աշխատանքի մասին։ Ասել եմ, որ Հայաստանի գործող ազգային ժողովի եւ իմ քայլը խմբակցության աշխատանքի ամենա պերճախոս գնահատականը տվելա Ադրբեջանի նախագահ, ով լուծարել է իր երկրի խորհրդարանը, ըստ էության նաև բառացիորեն ընդունելով, որ իրենց երկրի խորհրդարանը չի համապատասխանում ժամանակակից պահանջներին։ Եվ ինչ խնդիր է դրել։ Դրել է խնդիր, որ Ադրբեջանի խորհրդարանում պետք է լինեն երիտասարդ մարդիկ, ում կրթական ցենզը ավելի բարձր կլինի, ով միջազգային ատյաններում ավելի հաղորդակցվող կլինեն եւ ընկալելի կլինեն։ Այս պահանջը ձեր կարծիքով որտեղ է առաջացել։ Առաջացել է Հայաստանի խորհրդարանի եւ մասնավորապես խորհրդանական մեծամասնության գործունեությանը, այդ թվում միջազգային գործունեությանը հետևելու արդյունքում։ Առաջացել է Հայաստանի միջազգային իմիջի փոփոխության արդյունքում։ Սա է գնահատականը։ Ինչի այսօրվա խորհրդարանը իր ինտելեկտուալ մակարդակով եւ այսօրվա խորհրդարանական մեծամասնությունը կարելի է համեմատել, ասենք, նախորդ խորհրդարանական մեծամասնությունների հետ, իհարկե չի կարելի համատուցան եզր ուղակի չկա։ Ինչ վերաբերում է խորհրդարանի արտահերտ ընտրություններին, դրա համար համալրությունում կոնկրետ մեխանիզմներ են դրված, դեպքեր են դրված, որ խորհրդարանական ընտրությունը բան չի, կմահաճույք չի։ Այսինքն այդ որտեղ եք տեսել, որ դրա ոչ քաղաքական, որևէ դրա քաղաքական ոչ մի նախադրյալ նախապայման չլինի, եւ հանկարծ ինչ-որ մեկը որոշի արտահերտ խորհրդարանական ընտրություն, դա ողխավու պարտ չի։ Քան ժողովրդավարական երկիր է, եւ այո, կան նաեւ հակակշիռ փոխզսպումների մեխանիզմներ։ Եվ դա գործիք է։ Իմ կանխավարկած նայն է, որ մենք ունենանք հերթական խորհրդանական ընտրություններ։ Իսկ ամեն ինչ տանում է դրա։ Բայց մյուս կողմից էլ, մենք որ նախորդ իշխանության նման չենք, որ ասենք բան, ոչ մի պարագայում քաղաքական process-ը, եթե քաղաքական process դրա անհրաժեշտությունը կառաջացնի, կառաջացնի։ Բայց ասում եմ, իմ կանխավարկածն այն է, որ պետք է
մենք գնում ենք դեպի հերթական խորհրդանականություններ եւ միջայլը ցասեմ ձեզ բոլոր են ուժերը ովքեր այդ թե ժաշուն թե ծմեր թե ժման ռեժիմի մեջ են իրանք ամեն սեզոնի ասում են սա երեք ամիս մնա մի շաբաթ մնա մի ամիս մնա իրանք ուղղակի ինքնավոր չնչացվում են սովորական ինքնավոր չնչացվում Աստծո իմաստը գիտեք հիմա ասում եք այն Աստծո որը Սերժ Սարգսյանն է Սերժ Սարգսյանի համար հարված ես հիմա ապրում եմ այն տանը որտեղ ժամանակին ապրել է Սերժ Սարգսյանը որը դուք նորոգեցի այո նորոգեցի եւ սեվը դարձրեցի սպիտակ եւ նույնն է տեղի ունենում պետական կառավարման համակարգի հետ ընդհանրապես մի անգամ ասել է որ մի անգամ ասել է որ ժողովրդավարության պայմաններում սուպեր վարչապետական համակարգ ինքնին գործում ունենա չէ այն պայմաններում երբ որ ժողովուրդն է որոշում թե ով է իշխանությունը սուպեր վարչապետական համակարգ գործում ունենալ չի կարող որովհետև այդ սուպեր վարչապետական համակարգը գիտեք ինչով է տարբերվում իմ կոստյումը գիտեք ինչով է տարբերվում Սերժ Սարգսյանի կոստյումը որին գրպաններում միլիարդներ չկա որով ես կարող եմ օգտագործել ընտրակեղծարանների խմբերի պաշտոններ առնել ծախելու մարդկանց վախեցնելու իմ գրպաններում 20-25 լրատվամիջոց չկա այդ լրատվամիջոցները ինչպես եղել այնպես էլ շարունակում են հաջողված մնալ նախկին կոռումպացված ռեժիմի գրպաններով Ես ապացույցի տարբերություն։ Եվ Հայաստանում սուպեր վարչապետական համակարգ այսօր գոյություն չունի, որովհետև այնտեղ որտեղ ժողովուրդի իշխանությունն է, որտեղ կոռուպցիա համակարգային ջախջախված եւ որտեղ ամեն օր կոռուպցիա դեմ պայքար է տարվում։ Չի կարող լինի սուպեր վարչապետական համակարգ։ Սահմանադրական դատարանի մասին Հա, համադրական փոփոխությունների հետ կապված ես արդեն ասի որ մեր հիմնական նպատակը դատաիրավական համակարգի բարեկողմներն են, բայց այնտեղ կարող են լինել կարգավորումներ, որոնք ժամանակի ընթացքում իրենց պրոբլեմատիկ երկյունը ցույց են տվել։ Ընդհանրակարգային բարեկողմներ կարող են լինել։ Ես հիմա ոչ կոնկրետ բան ոչ նկատի ունեմ, ոչ նկատի չունեմ։ Բայց կառավարման համակարգի փոփոխություն դեռ չի ունենում։ Ես ունեմ սա հստակ արձանագիր։ Եվ ինչ վերաբերվում է, ես ոչ մեկի ոչ ուզում եմ ազատվեմ, ոչ էլ չեմ ուզում ազատվեմ։ Ես ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ազատվի կոռումպացված համակարգի բոլոր մնացորդներից։ Ես ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը լինի իրապես անկախ դատական համակարգ։ Եվ ոչ թե այնպիսի դատական համակարգ, որը օգտվի նրանից, որ գործող վարչապետը կամ կառավարությունը իրենց բան չեն անում, հարկադրանքի չեն ենթարկում, իրանք գնան ուրիշ տեղերից իրենց համար հարկադրողներ եւ բաներ թելադրողներ գտնեն։ Բայց ես ուրախ եմ էլի եմ ասում, որ այնուամենայնիվ Այսօր դատական համակարգում համեմատ դեպս նաև այս էմոցիոնալ վիճակում, երբ որ նաև կարող է այդ բանի նախորդ շրջանի դատական համակարգը կոշտ գնահատականների պատճառով նաև որոշակի էմոցիոնալ վիճակում էր եւ կարող էր էմոցիոնալ այդպես դրսևորումներ եղան նաև էմոցիոնալ դրսևորումներ բայց կարծում եմ որ Հայաստանի դատական համակարգը նաև ցույց է տալիս որ ինքը կարող է եւ անցնում է այդ ճանապարհը առողջացման ճանապարհը եւ Հայաստանի դատական համակարգում կամ բազմաթիվ դատավորներ ներառյալ համադրական դատարանում որոնք համոզված եմ ես ասացի որ ես գոնե մեր տվյալներով գիտեմ թե մարդկանց ինչպեսի խարդավանքների մեջ են համադրական դատանի անդամների հետ փորձել ներքաշել
Եվ ուրախ եմ, որ նրանք փաստորեն չեն ներքաշվի։ Եվ համոզված եմ, որ չեն էլ ներքաշվի, եւ հույս ունեմ, որ նրանք չեն մտնի սեփական ժողովրդի եւ երկրի դեմ պատերազմելու ոմանց օրակարգի մեջ։ Եվ կարծում եմ, որ այս սահմանական դատանի անդամի բարձր կարգավիճակը ենթադրում է, որ վճռական պահերին նրանք այո պետք է սկզբունքային գտնվեն և դուրս չգան սեփական ժողովրդի դեմ և սեփական ժողովրդի ապագայի դեմ։ Նայեցեք, պարոն Աշտակ, մինիստր հանգյուղակիրը չանդրադարձակ, խոսքը նրա մասին է, արդյոք դուք որևէ հանձնարարական տվել եք ՍԴ-ի հետ կապված իրավապահ Մարմինային և երեկվաս ՀԿՑ ձեր այցելությունը կապ ուներ արդյոք հանձնարարական դատարանին։ ՀԿՑ-ը իմ այցելությունը ինձ որպես ՎԿ-ա ինձ սկանչել էին հարցաքննելու բոլորովին ուրիշ գործով։ Ինչ վերաբերվում է հանձնարարական դատարանի կամ որևէ մեկի հետ կապված որևէ հանձնարարությանը, որևէ մեկի հետ կապ, ինչ հանձնարարություն, Հայաստանի Հանրապետության ամենատարբեր ոլորտների հետ իրավական անվտանգությունը ապահովելու հետ կապված հանձնարարականներ կարող են լինել։ Երկիրը ունի նաև իրավական անվտանգության խնդիր, չէ՞։ Կարող են լինել խնդիր, պարզ է, արդյոք, օրինակ, կամ ինֆորմացիա ստացվի օտար երկրում, օրինակ եմ ասում, խնդրում եմ բանալը, ոչ թե կոնկրետ ասում եմ այդպիսի բաները, ասեն կարող են մարմինները ստանալ տեղեկատվություն, որ ինչ որ անձ ներառյալ կարող է լինել դատավոր, պատգամավոր, նախարար, սահմանադրական դատարանի անդամ, ասեն կապ ունի ինչ որ օտար երկրյա հատուկ ծառայությունների հետ։ Ինչի պետք է ասեն, վայ պատգամավորը իրանով եկեք բան չանեմ, չերտակտվենք, այդ փաստը ճիշտ է, թե չէ։ Բացարձակ, իհարկե։ Կամ կարող է կոռուպցիայի հետ կապված ինֆորմացիա լինի։ Իսկ ասում են կոռուպցիայի դեմ պայքար։ Կոռուպցիան սովորաբար գիտեք ինչ է։ Կոռուպցիան այն է, երբ որ բարձրաստիճան պաշտոնյաներ են ներգրավված։ Եվ այդ կարգի հանձնարարություններ լինում են նաև կառավարության բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապված ինֆորմացիաներ են լինում, որոնք հերկվում են կամ հաստատվում են։ Դուք տեղյակ եք, որ նաև բարձրաստիճան պաշտոնյաների դեմ քրեական գործեր։ Այդ կամ ինչի ասեմ, ենթադրեմ, ինչի որևէ օպերատիվ ինֆորմացիա գալիս է մեր կուսակցության անդամի հետ կապված։ Եկել է ինֆորմացիա, այդ ինֆորմացիա ես բնականաբար պետք է զբաղվեմ համապատասխան մարմիններին։ Իմ հարազատ մարդու հետ կապված եկել ինֆորմացիա, եւ դրանով զբաղվել են իրապահ մարմինները, քրեական գործեր հարուցել, նախաքննություն ավարտել են, գործ ուղարկել են դատարան, դատարանը կասել է մեղադրական դատավճիռ։ Եվ հետևաբար, եթե ինձ հետ արյունակցական կապ ունեցող մարդու հետ կապված այս պրոցեսը տեղի ունենում, այն դեպքում, երբ որ դրա համար կան օրենքով նախատեսված հիմքեր, մյուս դեպքերում ինչ պետք է բան չանել։ Բա հիմա մեզ ընդհակառակը, մեղադրում են, ասում են, բա ինչի Գյորգի Կուտոյանին չէիք հետևում, ինչի իր տանը բաներ, օպերատիվ հետախուզական գործողություններ չէիք անում, որ այն պահին, որ իմանայիք, երբ որ ինքը ուզում է ինքնասպանություն գործի, գնայիք և կանխեք։ Հիմա այն աբսուրդը հասելանն է, որ սրանում է։ Հիմա այդ նշանակում է, որ մենք կարանք բոլորին նկատմամբ օպերատիվ աշխատանք անենք պատճառաբանությամբ, որ հնարավոր ինքնասպանությունը կանխում ենք, հա։ Եկեք աբսուրդի չհասցնենք, էլի։